սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Իրանում փետրվարի 26-ին տեղի են ունենալու խորհրդարանական ընտրություններ։ Այսօր փետրվարի 23-ին Իրանագետ Գոհար Իսկանդարյանն անդրադառնալու է Իրանում սպասվող խորհրդարանական ընտրություններին, ինչպես նաև հայ տեխնատուների մասնակցությանը։ Փետրվարի 27-ը Սումգայիթի ջարդերի տարելիցի օրն է, ինչ դասեր են քաղվել պատմությունից, հարցն ինչպիսի արձագանք է ստացել միջազգային հարթակներում, փախստականների որ խնդիրներն են շարունակում չլուծված մնալ։ Այս եւ այլ հարցերի մասին խոսելու են ընդդեմ իրավական կամայականության կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանը, հայ փախստականների ահազանգ կազմակերպության գործադիր տնօրեն Ջուլիետա Երեմյանցը, գրող իրավապաշտպան Բաքվի փախստական Աննա Աստվածատուրյանը, ինչպես նաեւ սովորական ցեղասպանություն նախագծի ղեկավար Մարինա Կորյանը։ Սովորական ցեղասպանություն նախագիծն իրականացվում է նախագահի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի կողմից։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ընկերությունից շուրջ 73 միլիոն դրամի վառելիքի հափշտակության վերաբերյալ դատական գործ է հարուցվել։ Գործի մանրամասներին եւ դրա շուրջ բարձրացված աղմուկին այսօր անդրադառնալու է Քաջարան քաղաքի բնակիչ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատակից Գոր Ստեփանյանի փաստաբան Գարիկ Խաչիկյանը։ Մեր իրականությունում հաճախ են հանդիպում բժիշկների նկատմամբ անհարգալից վերաբերմունքի դրսևորումներ, որոնց շարունակությունը տեղափոխվում է դատական ատյաններ։ Թեմայի վերաբերյալ ինձ մտահոգող հարցերն են բարձրաձայնելու բժիշկներն ու իրավաբանները։ Հայրենիքի պաշտպանի օրվա կապակցությամբ ազատամարտիկ հետախույզ Վովա Վարդանովը, Արցախի ազատամարտիկների միության նախագահ Յուրա Միքայելյանը եւ հայրենասիրական երգերի հեղինակ Աշուղ Ռազմար Սասունցին խոսելու են հայրենիքի պաշտպանության կարևորության ընկալման եւ երիտասարդների շրջանում բանակի դերի արժեվորման մասին։ Համապատասխանում են արդյոք հաշվիչների ցուցմունքները սպառած էլեկտրաէներգիայի իրական թվերին, որքանով են հիմնավորված բնակչության բողոքները։ Այս եւ այլ հարցերի պատասխաններն են փորձելու տալ Հայաստանի սպառողների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը եւ դուրս մեր գրպանից նախաձեռնության համակարգող Արմեն Եփրեմյանը։ Հայազան կուսակցությունը պատրաստվում է ժողովրդից այսպես ասած հեղափոխության մանդատ ստանալ, իսկ թե ինչպես պարզ կլինի կուսակցության վարչության անդամներ Արմեն Աղայանի եւ Արմեն Հովանիսյանի ելույթներից։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։